ազատությամբ կապրեք, որ ձեր հարևանը Ոչ, չի ազի, չեմ ապրի։ Ոչ է թուրքին։ Ոնց կարանք ապրի, եթե դրանք մեր թշնամին են։ Դե հիմա չի ստացվի, քանի որ մեր սերունդը գնացին Ղարաբաղում զոհվեցին այդ բանը։ Գնալով ավելի վատ է։ Հիմա ասեմ, հայը հայի հետ չի կարող ապրի։ Թուրքը բանը ադրբեջանցին հայի հետ կապրի, չի ապրի, քանի որ աշկնի առաջ շատ վնասներ են տվել, շատ բաներ են արել։ Մեր կոնկրետ օրինակը Ղարաբաղը։ Ղարաբաղը ինչ է։ Ես այնքան եմ արել, իմ տղան ծառայ է Ղարաբաղում, Եղնիկներում, ես ամբողջ տարին այնտեղ եմ եղել, գիտեմ ինչ-ինչ է։ Եթե լինի հենց վաղը մյուս օրը դժվար է։ Իսկ եթե լինի 10 տարի, 15 տարի, 20 տարի ժամանակ անցնի հնարավոր, բայց վաղը հնարավոր չէ, որով սպիներ կան, չի վերացվել։ Այո, այո, այդ նոր Հնարավոր չի։ Դրանց հետ հնարավոր չի։ Որտեղ շատ սրված է, ոչ մեկն էլ չի ընդունի հիմա։ Կոնկրետ ես էլ չեմ ընդունել հիմա։ Դե որ տենց ղեկավարությունը իրար դեմ սրված է, ժողովուրդը բանով են լցված, իրանք միշտ դպրոցում էլ, մանկապարտեզում էլ երեխեքին սովորեցնում են, որ հայերը մեր թշնամին են, հայերը ես ինչ են, էլ ինչ Ինչ վտանգներ կան։ Ամեն վտանգ էլ կա, ինչ իմանաս ինչ վտանգ կա։ Կարող այն է գելա հենց դիտում որ մի բան լրտեսի, մի բան կորզի վենի գնա, ինչ իմանաս, թուրքին է տվար կա, ադրբեջանցուն է տվար կա։ Դեպի լավը չենք երթալու, պարզ է։ Դեռ մենք դեպի վատը, դեռ մենք կործանում, ոնց որ Թուրքիան Հայաստանի կեսը վեկալա մեկ էլ տես պետք է վերջը։ Ես էդ եմ հասկանում։ Մենք ուզում ենք խաղաղություն էլի, լավ էլի, երեքոնց վրա չկրակեն, բանակեն էդը։ Դե հիմա եթե պաշտպանվի այդ ստորագրությունը, այդ պայմանագիրը, իհարկե լավ կլինի, բայց դե կասկածալի կա, քանի որ կողքից նորից եմ կրկնում, կողքի պետությունները չխանգարեն։ Դե վաղ որ այդ 15 հանրապետությունները դուրս եկան, Հայաստանը պետք է դուրս չգա Ռուսաստանի կազմից, որովհետև Հայաստանն էսքան էր շրջապատված թշնամիներով, իսկ մենք ասենք չէ, անկախություն, դե անտերություն լավ։ Լավ է, լավ, չի կարա Ամերիկան, ոչ Ֆրանսիան կարա քեզ բռնի, ոչ է, այդ մենակը Ռուսաստանն էր մեր բռնությունը։ Լուբոյ դարը ռուսնա պահել է։ Էս ես միշտ մաֆիա դրան իրանք ինչ արին, ինչ արին, սենց արին։ Դե չէ Նիկոլը տովա, Նիկոլը մաֆիայի են պոչն է։ Ոնց ասում են նենց անում։ Ու չեն էլ հասկանում, որ էս մաֆիան մուսուլմանական եւ քրիստոնեական գործ է, էս վաղը մուսուլմանը սաղին տիրանալ բանոր խելքի են գալու հուշ ալնելու։